Քեզ հետ են անընդհատ ասում՝ տաք հագցրու երեխուն, չմրսի, չէ, չի կարելի այդքան փաթաթել, իմունիտետը կընկնի, չի կարելի երեխուն ժամը 1 կերակրել, թող մի քիչ էլ լացի, վայ, չէ, մի լացացնի, կերակրի ինչքան ուզում ա, չի կարելի երեխուն անընդհատ գրկել, կսովորի երես կառնի, չէ, պետք ա անընդհատ գրկես, մոր հոտից հանգստանում ա, ու ոչ մի խոսք այն մասին, որ մեր համբերությունն էլ անտակ հոր չէ, իսկ մորից լավ ոչ ոք չի զգում, թե ինչ է պետք երեխային։ Լսիր բոլորին, արա ինչպես ճիշտ ես համարում։ Ես օրինակ գիտեմ, որ իմ ճստլիկը քիչ-քիչ է ուտում, բայց շուտ-շուտ, սիրում է գրկումս քնել ու ամենակարևորն է, որ Հաքին միշտ լինի օրգանական բամբակյա գործվածքից կարված հագուստ, բնական նյութերով նկարված պրինտերով, ինքնատիպ, ինչպես ինքը։ Արդի մանկական հագուստի բրենդը իմ լավագույն օգնականն է այս հարցում։ Նորածիններից մինչև 12 տարեկան երեխաների համար ամենահարմար ու գեղեցիկ շորերը կարող եք պատվիրել գնից մի քանի անգամ բարձր որակով։ Ու հա, ձեր գնումը կօգնի հայերին, ԱՊՀ տարածքը գրավող բրենդի հիմնադիրները մեր հայրենակիցներն են։